Պարոն Գիշան, արդեն դրանում ա 1 տարին, ինչ Նոյեմբերյանը խոշորացվեց հարակից մի քանի գյուղերի հետ, ընդհանուր և Նոյեմբերյան համայնքը ձևավորվեց։ Եթե ամփոփենք այս 1 տարին, ինչ ա տվել խոշորացումը գյուղերին, Նոյեմբերյանին, Նոյեմբերյան համայնքին։ Ուրեմն նախ ասեմ, որ Նոյեմբերյան համայնքը խոշորացվել ա Նոյեմբերյան համայնքային կենտրոնով 8 գյուղերով, որից 7-ը հենց անմիջապես սահմանամերձ։ Մենակ Ջուջևան փոքր գյուղն է, որ ինքն անմիջապես սահմանի հետ տարածք չունի, մյուսները բոլորը սահմանակից սահմանամերձ, սահմանապահ, ավելի շատ գյուղեր են իրենց խնդիրներով հանդերձ։ Կուզենայի ասել, որ հենց ինքը խոշորացում ու զուտ որպես գործընթաց բավականին ծավալուն, այսինքն ես ուզում եմ դուք դա պատկերացնեք, որ այդ թղթաբանական, հաշվապահական, կնիքների հետ խնդիր, գործավարությունների հետ խնդիր, սա ստացվում է ոնց որ մի ոչ մի բանից մի նոր կառույց պտի ստեղծվի, այսինքն զուտ իրավաբանական տեսակետից և փաստաթղթային ձևակերպման տեսակետից ինքը բավականին ծավալուն աշխատանք է ընդվորում, ինքը որպես այդպիսին կարգավորող օրենսդրություն չկար, այսինքն առաջնորդում ենք տեղական ինքնակառավարման մասին օրենքով և հարակից կառավարության որոշումներով, որը հատվածներ կա, որտեղ ինչ որտեղ այդ որոշումները խաչաձևում է, իրար հակասող կա, բայց փառք Աստծո, այն փուլը, որ նոր խոշորացվող համայնքի ղեկավարության համար անհանգստացնողներ ինքը որպես կառույց աշխատի, այդ փուլը Նոյեմբերյան համայնքը ինքը արդեն իսկ անցել է։ Մյուս այն պիսի մեծ սպասելիքներ, ճիշտն ասած, պետք չէր դրանից այնպես մեծ սպասելիքներ ունենալ, որ կարա մի տարվա ընթացքում ինչ որ մի կառույց ինքը գնա և անմիջապես փոխվի, կյանքը լավանա, այսպես բան չկա, բայց կոնկրետ մեզ համար մի դրական միտում, որ խոշորացված համայնքների արդեն 1 համայնքի գաղափարը կա, նույնիսկ բնակության շրջանում, մարդկան շրջանում և այն վարչական ներկայացուցիչները, որոնք առաջվա գյուղապետերի կարգավիճակում են, այդ 1 համայնքի գաղափար արդեն իսկ աշխատում է, դա շատ լուրջ, ասենք կարող է դրսից, որ նայենք դա խնդիր չէր, բայց ինքը լուրջ խնդիր է դա, որ արդեն դուք բոլորով 1 մի համայնքի մեջ եք, այսինքն չկայելեն քաշել ու գաղափարը, որ պետք է կենտրոնից քաշել, տանելով ինչքան կարեցավ, կամ մեկը մյուսին խանգարելով իրա գործը առաջ գցի, այդ գաղափարը չկա։ Դոտացիաները հիմնականը պետական զուտ մուտքերը մեր տարածքը, որ ասես ֆինանսական մեծ տարբերություն չկա, բայց կա պետական ծրագրերի և դոնոր կազմակերպությունների մեծ թափով մեր տարածքում խոշորացված համայնքներում, հատկապես սահմանամերձ տարածքներում կա աշխատանքներ, ցանկություն կա աշխատելու և օգնելու։ Ընդ որում մենք շեշտը դրել ենք նրա վրա, որ ոչ թե մեզ հենց գան ինչ-որ ֆինանսներով օգնեն, դա ճիշտն ասած կարող մի քիչ կոպիտ հնչի, այլևս դա մեզ հետաքրքիր չէ, այսինքն այդ ուզողի կարգավիճակից մենք պետք է դուրս գանք, այսօր մենք պատրաստ ենք մեզ օգնողի հետ մենք աշխատել, մեզ պետք չի օգնել, մեր տարածքը պետք է ներդրումներ կատարել, մենք իրենց օգնենք մեր եղածով, վերջը վերջով մեր սահմաննա, մեր հայրենիքնա, այնենց ուզողի մոտեցում մեզ մոտ չկա, նույնիսկ այն տարբերակը, եթե այնենց կստացվի, որ չգիտեմ հաց ես ուզում ենք օգնենք, չգիտեմ ես սահմանամերձ գյուղում ես բաժանենք, այն բաժանենք, մենք ուզում ենք դրանից հրաժարվենք, դա պետք չի, դա հոգնեցնող է և դա արդյունք չտվող մոտեցում է։ Այսօրվա մեր մոտեցումն այն է, որ մեր բազայի վրա, ինչը որ մենք ունենք, կարողանանք լավ վերլուծել և այդ իրավիճակից ելնելով փորձենք աշխատատեղեր ստեղծել, որոնք կունենան հարատև բնույթ, այսինքն մի փոքր ծրագիր անել ու ծրագրի ավարտից հետո փակվել հեռանալով, ունեցել ենք, այդ փորձն ենք ունեցել, այգիններ են ունեցել, գցել են, այսօր չկա, անասուններ են բերել ժողովրդին բաժանել, այսօր չկա, շատ աշխատանքներ ակատարել, որոնք հարատևություն չեն ունեցել։ Մի կոնկրետ սահմանի հետ կապված մենք գյուղեր ունենք, բարեկամաբան գյուղը, որ հենց անմիջապես ինք սահմանին կպած է, Բաղանիս գյուղը, Կոթի գյուղը, Բերթավան գյուղը, Դովեղ գյուղը, այս գյուղերը մարդկային աշխատուժի, ասեմ, թե մարդկային գործոնի լուրջ վերլուծություն է պահանջում, այսինքն եթե միջև մենք գոչում ենք, որ մեզ օգնել է պետք, եկեք չգիտեմ գործարան սարքեք, ստացվում է մի այնպիսի իրավիճակ, որ հնարավորական գործարանը սարքեն, բայց մենք աշխատող չունենանք, այսինքն ստեղ լուրջ մոտեցում է պետք, վերլուծություն է պետք, ու սա պետք չի, որ պետությունն անի, սա արդեն պետք է համայնքները հասկանան, որ սա մեր գործնա, մենք պետք է անենք, ու այս ուղղությամբ մենք արդեն իսկ աշխատում ենք, այսինքն ոնց որ ոչ ավիցիալ մարտահամարի նման բան ենք մենք համայնքում կազմակերպում, կոնկրետ Նոյեմբերյանը այսօր
մեր կարծիքով, մեր վերլուծությունների շրջանում ստացվում են հենց, որ մենք այդքան էլ լավ գյուղատնտեսական շրջան չենք, որովհետև մեզ մոտ կենտրոնացված է անասնապահությունը, կապված մեր բարձր լեռնային տարածքների եւ արոտների հետ, իսկ անասնապահության ոչ մի երիտասարդ մարդ չի ուզում զբաղվի։ Ստացվում են հենց, որ այդ երիտասարդ ընտանիքները, որ պետք է իրենց երեխեքի համար արդեն իրենց հացի հարց լուծեն կամ իրենց երեխեքի հարց լուծեն, կամ պետք է զբաղվեն անասնապահությամբ, կամ պետք է գյուղից դուրս գան, որովհետև ուրիշ անելիք չկա։ Իսկ անասնապահությունը մեզ մոտ գնում է ավանդական անասնապահության ձևնա, որով զբաղվում են 60-ից 50 տարեկան ավել մարդիկ, որտեղ ինտենսիվ այգիների մասին կամ ինտենսիվ անասնապահության մասին խոսելը կարծես թե մի քիչ անիմաստ բան է։ Այ հենց սրա համար էս վերլուծություններ մենք ուզում ենք անենք, որ ինչ որ անելու ենք, եթե 1000 դրամ փող ենք ծախսել, այդ 1000 դրամից հնարավորին արդյունավետ եկամուտ քաղենք, այսինքն այդ համայնքին դա լինի պիտանի։ Մեր կառավարությունն այս համայնքների խոշորացումը անել հիմնական թեզիսը այներ, որ բյուջեներով ընդհանրեն աշխատավարձ են մտցում, որովե ծրագիր աշխատան չեն կարողանում համայնքին մատուցել, ենթակառուցվածքները չեն զարգանում։ Հիմա ես ուզում եմ իմանալ, քանի աշխատատեղա ձեզ մոտ կրճատվել, ինչքան գումար է խնայվել ու ինչ ծրագրերին ապահովում դա։ Ну, հասկանալի է ձեր հարցի իմաստը, իրոք, երևի խոշորացման իմաստը, ես ուզում եմ ասեմ, որ կոնկրետ մենք խոշորացնողը չենք։ Մենք այն մարդիկն ենք, հա, մենք այն մարդիկն ենք, որ խոշորացման փուլում ընտրվել են ու այդ լույսը ընկել է ոնց որ մեր ուսերին։ Մենք պետք է սա լավ տեղ հասցնենք եւ փոխանցենք։ Իսկ կառավարության գիծը ինքը շատ ճիշտ է։ Ես նախկինում էլ եմ աշխատել ու համայնքներում, փոքր գյուղերում կամ միջակ համայնքներում ֆինանսների սողություն միշտ եղել է, բայց աշխատող մարդիկ միշտ պահել են։ Հիմի հարցը նայա, թե այդ աշխատող մարդիկ ինչով են զբաղվել այդ համայնքներում։ Գիտեք, ըստի հարցը բավականին ինքը լուրջ, լուրջ եւ արմատային լուծում պետի ունենա, պետական մոտեցում պետի ունենա, որովհետև տեղական ինքնակառավարման ընթացքում համայնքներում կարող է ընտրվել այն մարդը, ով լավ ընկերական շրջապատ ունի, ով, չգիտեմ, հարազատներով մեծ է եւ ինքն է տնտեսությունը չի պատկերացնում, ու դա ինչ որտեղ օբյեկտիվ է։ Ընտրությունները մարդուն ընտրում են ինքը գնում աշխատանքի։ Այդ թե ոնց այդ ֆինանսները պետք է տնորինվի, օրենքը կամ պետությունը այդ մարդուն չի պարտադրում։ Չկա, որովհետև դիմ օրենքում կա մարդն ունի, համայնքապետն ունի եւ պատվիրակված ծառայություններ, որի համար պետությունն իրան փող տալիս է եւ կամավոր։ Ուրեմն մեզ մոտ ստացվում է, որ պետության տված գումարները, որ պետք է ծախսվեր պատվիրակված ծառայությունների համար, գնում է աշխատավարձի։ Ասենք հասկանալի է, դու այդ համայնքապետից պահանջելու լծակները չկա։ Հիմի խոշորացման արդյունքում ըստ մեզ կատարվել է մի հետաքրքիր բան։ Էլի պետությունը փողը տալիս է, բայց վարչական ղեկավարները դրանք նշանակովի հայեցողական պաշտոնների մարդիկ են։ Այսինքն այն մարդիկ, ովքեր իրանց գյուղերում լավ չեն աշխատի, նրանց ցանկացած ժամանակ համայնքի ղեկավարը կարա փոխարինի ուրիշով։ Խնայված գումարներ կան, բայց մի գիտեք ոնց է, մի այնպիսի հետաքրքիր իրավիճակ եղել, որ գյուղերում, ասենք օրինակի վրա ասեմ, որ ցես պարզլնի, Ջուջևան եւ Բաղանից գյուղերը ունեցել են մանկապարտեզներ, որոնք իրավաբանական գրանցում ստացած չեն եղել։ Այսինքն դրանք այդ մանկապարտեզները այդ երեխեքին կարեցել են պահեն դոնորների օգնությամբ, չգիտես, մեկի տալով, այն մյուս օգնելով, ընկեր շրջապատով։ Հիմի մենք բոլոր այդ մանկապարտեզները եկել են օրենսդրական դաշտ, այսինքն աշխատողները լրիվ, հիմի նոյեմբերյան մանկապարտեզի բացվել է 3-4 խմբերը, որոնք աշխատում են Ջուջևանում եւ Բաղանիսում։ Ու ավելացրած դրան աղբահանությունը հիմի մեզ մոտ ընկել է առաջի շերտ, հիմի գյուղերում շատ հաճախ այդ աղբահանություն, եթե կատարվել էլ է, ոնց որ թե այդքան պարզ չի, թե ոնց է կատարվել։ Էլի ունենք գյուղեր, որ կառավարել է, ունենք չէ։ Մենք ունենք համայնքային տնտեսությունը սպասարկող հիմնարկ, մեր ՀՏՍ-ն, եւ այն գումարները, որ մինչ որտեղ մենք պետք է տնտեսեինք, այսօր մենք իջացրել ենք ՀՏՍ-ի, այսինքն համայնքային տնտեսություն սպասարկող հիմնարկին, որպես ինքն այդ համայնքներում կարողանա այդ ծառայությունը մատուցել։ Ընդ որում այդ աշխատողները հենց տվյալ բնակավայրերի բնակիչներ են, այսինքն միտեղ մեքենայով արձակելվել իր վարորդի հետ աղբը տեղափոխելու համար, միտեղ այսպես ասած ջրվարներ, այսօր մենք համայնքներ ունենք, որ ջրի հարցը մենք ենք լուծում, դա մի քիչ նոյեմբերյան մի քիչ խորթ էր, բայց ստիպված այդ բեռն ընկել է մեզ վրա։ Այսինքն այսօր բնակչությունը այդ տարածքում աղբանության գումար չի վճարում, ջրի գումար չի վճարում,
Բայց որ համ այնք խոշորացել է, մենք պարտավորված ենք այդ մարդկանց եւ աղբի հարց լուծենք եւ ջրի հարց լուծենք ու այդ գումարները գնում են այդ բնակչությանը սպասարկելու համար։ Հիմա այս հենց մի հատ հետաքրքիր բան կա, էլի հետ դառնամ խոշորացման։ Նոյեմբերյան քաղաքը ինքը վարչական ղեկավար չունի։ Բոլոր գյուղերը իրանք վարչական ղեկավարներ ունեն, նոյեմբերյան համ այնք այսպիսի մեծ տնտեսությունով վարչական ղեկավար չունի։ Ու մի քիչ էլ սիրուն չի ոնց որ ասել, բայց մեր հոգս անդադ այդ գյուղերն են։ Հիմա մենք չենք կարող սահմանալ մեր գյուղի հոգսը, թողանք զբաղվենք նոյեմբերյան համայնքի հոգսերով, որը մի շատ մեծ խնդրահարույց եւ ծավալուն աշխատանք տանող գործ է դա։ Ուզում եմ ասեմ, աշխատանքների ծավալը շատ մեծ է, շատ։ Բնակչությունն էլ խոշորացման արդյունքում շատ արագ ուզում է ինչ որ բան տեսնի, փոփոխություն ուզում տեսնի անընդհատ։ Խոսք են տվել, խոստացել են։ Բան չեմ ասում, ես ես նորից մի անգամ ասի, խոշորացնողը մենք չենք։ Մեր հնարավորությունների շրջանում, եթե մենք վատ ենք աշխատում, դա արդեն լրիվ ուրիշ հարց է։ Հիմա կոնկրետ ոսկեպարը այ ասի, մագից զարգացման ծրագրով այս հնարավորությունը կնում է ջրագից փոխվելա։ Կոթի եմ անդհատ ծրագրեր կա, վարչական ղեկավարները շատ ակտիվ են, ովքեր հնուց են, կիսած ծրագրեր ունեն, առաջ են տալի։ Ոսկեվանը երեք չի առաջ օրը ասֆալտի գործը ավարտվել, նախագահի խոստումն է եղել մի բավականին ասֆալտակը, ռոկման ջուր քաշվել է, գազը քաշվել է, ճիշտն ասած խնդիր կա տներին անհատական միացնելու, բայց դա էլ քննարկման փուլում է։ Ես ուզում եմ հասկանան, որ եթե անտարբերություն է, դա լրիվ ուրիշ հարց է, բայց եթե աշխատանք աշխատանքային փուլ է, դա բավականին երկար է գնում։ Նոյեմբերյանում, մի որ ասեմ, ստեղ մեծ աշխատանքներ են, 4 բազմաբնակարան շենքի տանիքա փոխվել հրատապ ծրագրով, այ հենց մի նոր երևի մաստերից այդ աշխատանքները կատարվելը։ Շուկա չունենք, մեր առևտուրի հիմնականում ծավալում է միջպետական ճանապարհի եզրին, որը եւ ժողովրդին ա վատ վիճակի մեջ գցում եւ գեղեցիկ չի։ Վարչապետի այցի ժամանակ դիմել ենք, որ տարածք ունենք, մեր նախկին դպրոցի տարածքն ա, որ շուկա սարքելու համար բավականին հարմար ա, մարդիկ ընթառաջել են, այդ գործը ընթացքի մեջ ա։ Նոյեմբերյան է շուկա կունենա եւ աշխատատեղ կստեղծվի, ժողովուրդ դուրս կգանի շուկա, քաղաքագիրտ առևտուր կկատարվի, միջպետական ճանապարհը կբեռնաթափվի, կարանք աշխատանքներ անենք, բայց այս ամենը այ մի տարվա ընթացքում, որպեսզի այս երթ թվարկած մի տարին էլ չկա, ճիշտն ասած 7-8 ամիսա, այդ ժամանակը, որ մի հատ գաք, այդ հիմնարկը ձևավորվի, մի հատ նոր տարի, միջոցառումներ, զորակոչեր, մի մեծ համայնքի զորակոչներ լրիվ կազմակերպվում այդքան, ու այսքան աշխատող, ու դա բավականին ծավալուն աշխատանք։